Կարինցիների վերջին նախապատրաստական աշխատանքներն են համույթում պարող հարյուրավոր երիտասարդներից այսօր միայն 21-ը բեմ կբարձրանան։ Հատուկ համերգի համար Պաշտպանության նախարարության միջնորդությամբ այսօր կպարի նաև Կարինի ամենաերիտասարդ անդամներից մեկը, նա հայոց բանակի 7 ամսվա զինվոր է։ Շատ հաճելի զգացում է, որ ասցին գործում ենք ուղարկելու։ Կարին երկու պարի ազգագրական համույթը տոնում է իր տասնամյակը, սակայն որևէ տեղ այդ մասին գրված չէ, հոբելյաններ նշելու սովորություն չունեն, բեմ են բարձրանում միայն երբ ասելիք կա։ Անկեղծ ասած, նույնիսկ ամենավատ երազում ես չէի պատկերացնում, որ մենք մի օր բեմ կբարձրանանք, առավելևս ինչ-որ ճանաչված խումբ կլինի կամ աշխարհի առաջնություն կգնա մասնակցելու։ Կրթությամբ կիբեռնետիկ բանակի Սպա Գինոսյանը տարիներ առաջ որոշեց ուսումնասիրել արմատներով Կարինցի Ախլցխայում ապրող իր պապի պարած պարերը։ Ոտքերը նրան տարան ազգագրության ինստիտուտ, իսկ այնուհետ Հայաստանով մեկ բանահավաքության։ Հետո ազգային երգն ու պարը, դրանց մասին գաղափար չունեցող սերնդին փոխանցելու ցանկությունն այնքան մեծ էր, որ Գագիկ Գինոսյանը ինքը սկսեց պարել ու սովորեցնել։ Կարինը, որի բոլոր պարողներն առաջին անգամ պարել են այս համույթում, այսօր իր վրա է վերցրել այն առաքելությունը, որը 10 տարի առաջ Գագիկը միայնակ էր անում։ Քանի դեռ մենք չենք մեր հարսանիքներում, մեր ծիսակարգերում մենք չենք օգտագործում մեր ազգային երգն ու պարը, նա մնում է թանգարանային նմուշ, որի վրա գրված է ձեռք չտալ։ Այսինքն նա, եթե միայն բեմից պետք է ներկայացվի և չվերադարձվի ժողովրդին և իր կյանքի, իր կենցաղի մասը չդառնա, դերևս մեր առաքելությունը կիսատ է։ Միչև պարելս անկեղծանամ, ազգագրության հետ կապ չեմ ունեցել, նաև չեմ սիրել։ Երբ որ առաջի անգամ նարեկացիում եղավ բաս դասի, հա, դռների օր, ես գնացի և այդ օրվանից որոշեցի, որ պետք է ազգագրությամբ զբաղվեմ և շատ-շատ եմ սիրում։ Ես գիշեր աշնան, գիշեր շաղնի չեր, զգետին աղշեր։ Անցած տարի Կարինը լուրջ ձեռքբերումներ ունեցավ ազգային պարերի միջազգային փառատոնից վերադարձավ առաջին մրցանակով, այնուհետև հյուրախաղեր և բանահավաք աշխատանքներ Հայաստանի 4 մարզերում։ Արդյունքում մոտ 30 նոր պարանմուշներով, վերականգնված պարերով ու նոր ասելիքով այսօր ներկայանում են հանդիսատեսին։ Կարնո իշխանական տարազից բացի առաջին անգամ կպարեն շատախի տարազով։ Բեմում նրանց հետ կպարեն տարբեր շրջանների ժամանակ տատիկներն ու պապիկները, ովքեր Կարինին օգնել են փրկել մեռնող պարերի շարժումները։